sing. Bariur. Artik san. Ingin tasa pakas. Es schenknel. Geratza hundet. Ուշ տեխնիկա, չգիտեմ հիմա էլ այդ, թե չէ, սովետի վաղ հաստատ էտ էր։ Մենք երացի փողոցի վրա ենք։ Այո, երացի փողոցի վրա ենք։ Իսկ ջերմությունը չասեցի՞ է։ Մի րոպե է սա։ Մոտավորապես 20 աստիճան պետք է լինի ստեղ, որտեղ մեր պատուհանի ջերմաչափը 19 էր ցույց տալու։ Ես հրեացի վրայի շինարները, ես էլ հրեացի բողոցի բիմացի մայթը, այսենց կյանքը հրեացի բողոցի վրայի, մի վաստ է գետար են հոսում։ Կորավ խեզ գետարը։ Որդեղ էլ որ երևում է անենց գարշահոտագալիվ է։ Որ փոշմանում ես որ երևում է։ Հա, ես բաննա, ստեղ են կողմը մոր գնա, չէ, անց որ ընդեղ, հա, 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 որ իշեցի, են մեկը մամագրավյայի գնա, ստեղից գնա, ընդեղ նորքից ա մի կտոր երևում, Հուզավիկն է, որ գնաց այդ նոր ճանապարնա, դեպի Սարիթավ, նորքից միատ ճանապար եմ, չէ Սարկել։ Հեսա, ես էլ մամագրավանա, հայ ամերիկյան ինչվով, ես ակը մոտենանք, բայց էլի հիմնարկ կաստեղ, էկո լաբորատորիա, ինչ Հայ ամերիկյան առողջության կենտրոն, ես նոր են սարկես, սկզբից միատ ուրիշ շենքերը տեղեին, հետեղը սկսեցին, ով էր ամերիկայից հիտը։ Բալյան։ Երկու հոգեին մենակ էտ մեկին ու միշում։ Է մեկին ու։ Իսկ եստեղ էլ Հրանը Շակոբյան Հրանուշը և Խաչանուշը։ Սես թղթեր եմ պրե, ես զաբորը ներկել են, ես մեկը հելը չէ, սպասումա։ Մանկությունից ես զաբորների ընկատման վախանց։ Դու հերուկ Ագրյան է զաբորից։ Այստեղ էր էլի, որ չի կարող գիշերները քնեին, Դավիթը որ ծնվեց, գետար ձայնից, ունեց ու ժողել էք ջրի ձայնը։ Հետաքրիա չէ, իսկ հիմա մեկենաների ձայնն է ուժեղ, նրախ մեկենաները տենց ուժեղ չէին։ Դե Ալիսան ձմերն է ծնվել, այդքան չէր լսվում։ Գետարը բան եղել, լրել էր, բայց գետարը չէր սառում, չէ։ Չէ, դե պատուհաններ էին խաղում։ Հավայ։ Լավ էր։ Իսկ ես ամենաշոկ օրերը հեղտվում ես։ Հա, պատուհանները պարզ է, ուզած բացեին, են կողմից եկանք, ու էլի գնացինք հետ։ Հետես նորքում են ինչ լուրջ շենք են կարուցել։ Նորը է, նատել հետևն են կարուցում։ Հատ գործ են չի ինչ նորքում գնան մատնայեն։ Ինչեր են ընդեղ առանց մեզ արել։ Ուսկը կասնի, մի գուծ է եվ լինի։ Հետ են գնում։ Հեպի վերև ուշ, նասնիկ եմ ուղոտա ասենք տեմ։ Հելի մետ տեխնիկայի մոտ ենք, հետ արինց երի համար եմ ասում։ Ստեղից առաջի իվանդանոց միատ ուտք կա, ու այն հրապարակը միատ գնանք։ Ստեղ ահակին սեպական ձերնարգություններ են դի հայտ եկել, այդ ես մեկը չէ,
հասարակական պոլիկլինիկայա։ Ավելի շուտ բարերարներ են Ամերիկայից բանից։ Ոնց որ ասենք այդ ամերիկյան կենտրոն է, էլի։ Ստեղ հիշում ես, շուկա էր, այն վերևն էր, չէ՞ ոնց որ։ Շատ լավ շուկա էր։ Լավ ապրանքներ էին, չէ՞։ Բայց թանկ էր իհարկե։ Հիվանդ։ Ինչ ոչ։ Հիվանդանոց գնացողների համար էր, էլի։ Չինարները չլնեին Երևանի հալը, ինչ պետք ուներ անել։ Այո, ես ունեմ արդեն դարել է վիզիտի կարտը չկան։ Կարանք Կանադային է հենց Չինարի տերևը, էլի, չէ՞ փաստորեն։ Իրանց կանաց գտնում, իսկ մերը Երևանից գտնում։ Առաջարկենք Երևանի գերբի վրա։ Չէ, գիտես ոնց, փողոց սաղ Չինարներով։ Օրինակ Զաքյանը կամ Խաչատրյան փողոցը, Մխիթար Էրացի փողոց, այս առաջի հիվանդանոցի մասնաշենքը, բայց ինչ շենքը դեղ չի ներկել են, բայց իմ աչքին սեռին էր սովոր, չէ՞։ Այդ մեր դասայինս մեր աղջիկ էր ապրում։ Ես էլ ծանոթին էի շենքում։ Ես էլ Էրացի արձան եմ դրել։ Հա, դե Էնկոմը, հա, Էնկոմը ես էլ ունեի շատ։ Այստեղ էր ես շուկան։ Ես Պիրիխոտը երևի սարկեցին, հա, վերացավ։ Այս Երանկյունի վրա, այս պլաշակ։ Երանկյունի այստեղ, էլ մի քիչ մոտենանք։ Ես էլ կանգառնա Չինարի հովանավորման տակ, Չինարի բարձր հովանավորման տակ։ Ես երեխաներն են տխուր, չէ, ես որ սենց կտի բարձանաս, գնաս խրվաս, սենց ոնց է գերբի համար։ Սիրում եմ ես, մայր որդի զույգը։ Իսկ ես հայր ու դուստեր զույգն եմ սիրում։ Հա։ Իհարկե, ամեն մեկը իր մանկությունից հիշողություններն է սիրում։ Իմ մանկությունը ինչ է, մայր էլ ունեի, իրան էլ։ Դե մայր ու դու էլ հայր ունեի, բայց ես կապը հայր ու դուստեր և մայր ու Հայց ինչ որոշ է, հա։ Ողջույն։ Այդ բառը մեր խոսքի կիսատ մնաց, հայրին չեմ կարող է, չգիտեմ։ Ասա կը թարգման ենք, այն ասա պաշտպանած։ Ենթագիտակցաբար։ Թե չէ, իհարկե բոլորը երկուսն են։ Դա իմանալու խոսք չէ, դա երկար խոսք է։ Ես մեկա չեմ կարողանում։ Միտքդ հասկացել։ Այստեղից 3 հատ արձան կարամ ցույց տամ։ Մայր Հայաստանը, Խաչատուր Աբովյանը։ Նա ինչ սիրուն կակաչներ են տնկել։ Այ ես է Խաչատուր Աբովյանը։ Կարմիր գույնն է։ Հա, Աբովյանի մոտ կակաչները։ Հա, Բուրակի շուրջը։ Չէ, այնտեղ չեմ գնա։ Ու Հերացին։ Մխիթար Հերացի միջնադարի, այդ չգիտեմ ձեզ երևում ամ ութը, չէ։ Ես տեսնում եմ հայ ականավոր հուսաբույժ, չէ, տենալը ես էլ եմ տենում, կամերան չգիտեմ, տենում ա, թե չի տենում։ Այդել մեր Հերացին։ Բայց ես ուզում եմ մի հատ բարձրանամ վերևից տեսարանը նկարեմ։ Դու կարաս նստես, Անայի ջան, ես քեզ վերևից կարաս կնկարեմ։ Էլ
ավելի կդժվարանան։ Այ լավ տեղա որ ընդ է շախմատ մարդը են խաղում։ Խաղում կա, չէ՞։ Այդ ամբիստեղ չկար։ Շենքը ինձ միշտ ինչ-որ չինական բան է հիշացրել սովետի վաղտից։ Այս կողմից սենց, հա՞։ Ես ու շուխուր են դրել։ Ողջույն։ Ես այս անցումը։ Տեսարան, կամուրջն է երևում, կամուրջից հետո տոշում է Միասնիկյան փողոցը։ Կառույցը էլ շենքը, նոր որ բարձանում ես աշտերի վրա, հիմնար կա, բայց ինչ-որ բնակելի չի։ Անայիկին խոստացա նկարեմ, բայց ընկոմից չէ երևում լավ, եկա ես կոմ, տենանք ստեղ ինչ կրնի։ Այսենց փողոցի վրա բակա ես շենքինը։ Ստեղից երևում է։ Ես Էվոկա բանկը պարզվեց են Պրոմետևս բանկն է, փոխել է անունը։ Չի չգիտեմ, Գազպրոմին էր։ Ես էլ ես կողմի կանգառի հայերը։ Հատուն չկա, ծուցանակը կա։ Են ինչ վանդակա ամբեղ։ Ես հետարգի տեղանայք, բասեին ա, կեղտոտ շատ, վանդակա, ուս են զաբորով էլ պատաց այս տարածքը։ Ինչոր մի բան մտացել եմ, բայց ինձ որդե չի ստացվել։ Ջոժնիկներ են, ուկուլատկը մոտիկ, ինչոր, ես փողոցնել ես եմ իրա գնում, էլ ինչ ուղիղ չին առաջ, է, բարակ երգար, դե գնացինք հետ, պրծանք ուստրումը, նայենք, ինչ-որ երևում է չի երևում, են վերևը առազնատներն են, ընտեղ Բաբայան փողոցով ա պետք գնալ, ես կոմը վերջն ա փողոցի։ Ստեղ էլ մի վախ երիտասարդական պալատն էր։ Ճոժմիկներին հաջողություն ցանկանանք, ու գնանք։ Հելը տենանք անայիտ ինչով ա զբաղված։ Հա, նստաց է։ Ոսոր թանյանք ամ իրար բարևից։ Ես ինչ է կանգնեց, ոչ մեկը չի դուս գալի, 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 ոչ մեկը չի